պատվեր եմ արել, հետո չեղարկել եմ, փողը քարտիս ա նստել, պատվերն էլ հասել ա։ Զանգում ասում են՝ ձեր պատվերը հասել ա, իջեք վերցրեք։ Ասում եմ՝ ինչ պատվեր, ես պատվեր չունեմ։ Անուն ազգանունս են ասում, ասում եմ՝ հա, ես եմ։ Ասում եմ՝ լավ, թողեք հարևանի տանը, կգամ կվերցնեմ, ես հիմա տանը չեմ։ Ու ամբողջ օրը մտորումների մեջ էի։ Ամբողջ օրը մտածում էի՝ ինչ պատվեր ա ինձ հասել, ինչ եմ ես պատվիրել։ Պատվերի մեջ պատվեր։ Հետո հիշում եմ, որ ես մի ամիս առաջ պատվեր եմ արել ու չեղարկել եմ։ Այսքան նասկի ա եկել։ Ու ամենատարօրինակը այն ա, որ գումարը հետ ա նստել իմ քարտին։ Իրականում շատ ուրախացա, որովհետև այս տարին ինչ սկսվել ա, ոչ մի լավ բան իմ հետ չի եղել, մենակ վատ բաներ։ Շատ ուզում եմ ձեզ ցույց տամ, ինչ ա գրված մեջքիս վրա։ Գրված ա՝ վաղ քո ցավը տանեմ ես։ Ես ինչա։ Մի խոսքով, ոնց հասկացաք, բախտս բերել ա այս տարի։ Էս ինչքան կարմիր բան կա այստեղ։ Ես որպես ռոզի ու կապույտի սիրահար հենց հիմա ստրես եմ ապրում։ Լավ, շարունակում ենք։ Որ ասում էի ռոզվի սիրահար, խաբում էի։ Ռոզվի կծիկներով։ Այսօրվա համար այսքանն էր, իսկ ձեր հետ նման դեպքեր եղել են։